pas de paix sans justice et en faveur de la démocratie. L'attachement de la France à l'Arménie est séculaire, Monsieur le ministre, vous le savez. Il a été, je crois, marqué par une réelle amitié profonde entre nos peuples. Et la France est fière d'être l'amie de l'Arménie et d'avoir manifesté un soutien constant à l'Arménie et aux Arméniens. Bien sûr, je souhaiterais, dans la situation d'aujourd'hui, évoquer d'abord la situation au Karabakh. Et je veux redire une fois de plus que ce qui s'est passé est une violation flagrante du droit international. Je ressens le besoin de le redire parce qu'on a entendu à plusieurs reprises des propos en provenance d'Azerbaïdjan ou de Russie expliquant qu'il s'agirait de départs volontaires. Non, ce ne sont pas des départs volontaires, ce sont des départs forcés. Il faut être très clair sur ce point. C'est faux. Aucun départ n'est volontaire. Un choix qui est fait sous la menace de l'emploi de la force ou après l'emploi de la force n'est pas un choix. Je me suis déjà exprimée sur ce point et je veux répéter que ces mensonges ne trompent personne. Face à cette tragédie humaine, la France a immédiatement renforcé son aide humanitaire. Vous vous en souvenez, Monsieur le ministre, j'avais déjà été conduite à l'augmenter cet été. Nous en avions parlé au mois d'août, je crois. Et à l'Assemblée nationale, l'autre jour, j'ai annoncé le triplement de notre aide humanitaire pour aider l'Arménie à accueillir les réfugiés déplacés dans de bonnes conditions de dignité comme il le faut. Et nous en sommes aujourd'hui à 12,5 millions d'euros déjà, qui passent par le CICR ou les organisations non gouvernementales présentes. J'en ai vu une tout à l'heure. Et j'ai vu le directeur du CICR également cet après-midi, ou qui passent par la Croix-Rouge arménienne, ou directement qui vont au ministère de la Santé arménien pour ce qui est du matériel médical d'urgence que nous avons envoyé aussitôt après l'explosion de la station-service il y a quelques jours à Stepanakert qui est arrivé. Et j'en prends l'engagement devant vous, Monsieur le ministre, ce soutien se poursuivra et se manifestera à nouveau si cela était nécessaire. C'est un devoir d'humanité, un devoir de solidarité. C'est ce devoir qui nous a poussés à intervenir immédiatement à vos côtés, à vous proposer notre aide. Et nous poursuivrons cette action, même dès ce week-end, en évacuant d'Erevan vers la France 4 grands blessés qui seront pris en charge dans les hôpitaux français. Je remercie mon collègue français de la Santé. Մայկի անվտանգության խորհրդի, որոնք հնարավորություն են տվել խոսել Լեռնային Ղարաբաղի մասին, Ֆրանսիայի նախաձեռնությամբ են արվել եւ մի տարի ի վեր մի շարք ժողովներ են տեղի ունեցել։ Հարգելի գործընկեր, վերջին անգամ Նյու Յորքում միասին էինք այդ շրջանակներում։ Եվ ես բոլոր նրանց ովքերացնեմ, որ Ֆրանսիան բավականաչափ ակտիվ չի եղել կամ չափազանց ուշ է արձագանքել, ես ցանկանում ասել, որ դա այդպես չէ, կարծում եմ, որ շատ վաղուց ակտիվ է եւ ավելի Հայաստանի հայերի կողքին է, քան որևէ մեկը։ Հայերի կողքին ենք եղել, Հայաստանի կողքին ենք եղել ՄԱԿ-ում եւ այլուր։ Մեր բոլոր շփումներում, թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ, ամենաբարձր մակարդակներում, Հայաստանի կողքին ենք եղել նաև Եվրամիության շրջանակներում մեր ջանքերով եւ մենք շարունակում ենք այդ ջանքերը, դուք դա գիտեք, Հայաստանի կողքին ենք եղել եւ շարունակում ենք լինել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ իր հարաբերություններում, այն առաքելության շրջանակներում, որի շրջանակներում Եվրոպան որոշեց դիտորդական առաքելություն ուղարկել, ես այդ առաքելությանը հանդիպել եմ դրա տեղակայումից շատ կարճ ժամանակ անց եւ կարծում եմ, որ այնքան էլ շատ չէինք մենք այն մարդիկ, ովքեր նման այց կատարեցին։ Եվ ուզում եմ ձեզ տեղեկացնել նաեւ, որ մենք փորձում ենք
ստեղծել պայմաններ, որը հնարավորություն կտա բանաձևի ծրագիր ունենալ, նախագիծ ունենալ, որը կխոսի հոգուց Լեռնային Ղարաբաղի հայերի եւ որը հնարավորություն կտա այն մարդկանց, ովքեր կցանկանան վերադառնալ իրենց հողի վրա, վերադառնալ անվտանգ պայմաններում։ Եվ ցանկանում եմ նաև հիշեցնել ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերը պահպանելու համար, ապահովելու համար հայ մշակութային արժեքների պահպանումը Լեռնային Ղարաբաղում։ Ինչ վերաբերում է բուն Հայաստանին, քիչ առաջ խոսել ենք դրա մասին, իմ ծրագիրը շատ հարուստ է, բայց կարող էր նաև ծրագիրը ներառել Գորիս այց, դժբախտաբար եղանակային պայմանների պատճառով չկարողացա Գորիս գնալ, ինչի համար ցավում եմ, որովհետև կցանկանայի գնալ Սյունիք եւ Ֆրանսիան այնտեղ ներկա է եղել մեր դեսպանի ներկայությամբ իհարկե, բայց Սյունիքը առաջինն է եղել, որ մոբիլիզացվել է փախստականներին ընդունելու համար այն մարդկանց, ովքեր ստիպված էին լքել իրենց հողերը, ու նաև ցանկանայի Գորիս այցելել, որովհետև մենք ցանկանում ենք մեր նոր նշանակել ենք նոր պատվավոր հյուպատոս, եւ որը իր ներկայությամբ կամրապնդի Ֆրանսիայի ներկայությունը այդ շատ կարևոր շրջանում Սյունիքի մարզում։ Բայց այսօրվա իմ այցը Հայաստան հերթական մի ձև է ցույց տալու, որ Ֆրանսիան շատ զգոն է լինելու սպառնալիքի ցանկացած մտքի հանդիման, ցանկացած սպառնալիք, որի նկատումներն են Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դուք գիտեք, որ Ֆրանսիայի նախագահը շատ հստակ է եղել, Ֆրանսիան շատ զգոն կլինի մեր բարեկամ երկրի Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Մենք խոսել ենք Հայաստանի վարչապետի հետ, քիչ առաջ երկուսով նորից խոսեցինք դրա մասին, մեկ տարի առաջ, համարյա ուղիղ մեկ տարի առաջ, Ֆրանսիայի նախագահը Պրագայում հանդիպում ունեցավ վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի հետ եւ դրա արդյունքը կարելի ասել հիմքն է, որ հիմք ծառայեց մեր հետագա ջանքերի համար եւ դրա եզրակացություններից մեկը փոխադարձ տարածքային ամբողջականության ընդունումն էր Ալմատիի հայտարարության հիման վրա, կարծում եմ, որ սա շատ կարևոր առաջընթաց է, բայց որը պետք է պահպանել եւ առաջ գնալ։ Մենք ձեր կողքին ենք բոլոր նրանցով, ովքեր կիսում են այդ զգացողությունը, որ այս պարտավորությունը պետք է հարգվի։ Մենք խոսեցինք նաև պաշտպանության եւ անվտանգության հարցերի մասին, իր շարունակությունի նախորդ այցի նաև ցանկանայի հանրայնորեն ասել, որ Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել ապագա պայմանագրի կնքման համար Հայաստանի հետ, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկայի տրամադրումը Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա իր պաշտպանությունը ապահովել, կհասկանաք, որ առայժմ չեմ կարող առավել մանրամասնել այս հարցը։ Ես նաև պաշտոնապես գրավոր դիմել եմ Եվրամիության ներկայացուցիչ Ժոզեփ Բորելին, դիտորդական առաքելությունը ընդլայնել եւ հզորացնել նաեւ դրա մանդատը, որ կարողանա էլ ավելի օգտակար լինել Հայաստանին եւ ես դիմել եմ նրան նաեւ առաջարկելով ներառել Հայաստանը խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես օրինակ իրագործում է Մոլդովայի համար, ծրագիր, որ իրականացում է Մոլդովայի համար։ Եվ մեր նպատակն է նաև, ես ցանկանում եմ նաև, որ Եվրամիությունը եւ դրա անդամները
սկսեն նույնպիսի հստակ ազդակներ ցույց տալ, ինչպես մենք Ֆրանսիան է ցույց տալիս Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված, ցանկացած գործողություն, որը կսպառնա Հայաստանի տարածքային ամբողջականությունը, շատ հստակ երկրորդ արձագանքի կարժանանա, հուսով եմ, որ կարող ենք մեր հույսը դնել նաև այլ գործընկերների, բարեկամների վրա, մասնավորապես մտածում եմ ԱՄՆ-ի մասին։ Ահա մի քանի բառով այն փոխանակումները, մտքի փոխանակումները, որ կարողացանք ունենալ պարոն նախարարի հետ, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի կառավարությունը այս ճգնաժամի սկզբից իսկ պատասխանատվություն է ստանձնել եւ մենք նորից ասում ենք, որ մենք միշտ ձեր կողքին կլինենք։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Donc, je m'attends pour le technique. Որստավարատուրեն խնդրեմ առաջինը եթե ցանկություն կա հարց տալու, ձեր բարձրացնեն Ֆրանսիայից ներկա լրատվամիջոցների ներկայացուցիչները։ Donc, si les médias français ont des questions, on va commencer par les médias français. Vous pouvez lever la main ceux qui veulent poser des questions. Vous n'utilisez pas le terme էթնիկ զտում արտահայտությունը, որը օգտագործում է հայկական կողմը, դուք բռնի տեղահանում, բռնի լքում եք օգտագործում, արդյոք դա ընտրություն է գիտակցված, այո, ես խոսում եմ լուրջ ոճրագործության մասին, ես չեմ ցանկանում ոճրագործության իրավական որակումը տալ, բայց ես ասում եմ, որ դրանք ոճիրներ են, ես հիշեցի, ասացի, որ սպառնալիքի տակ են տեղի ունեցել այդ մեկնումները եւ ինչպես նկատեցիք, հիշատակեցի, որ Հայաստանը միանում է միջազգային քրեական դատարանին, որը իրավասու է մի շարք ոճիրներ քննել մենք հարցական հայկական լրատվականներից ներկա համեցեք Նանես Սահակյան, Ազատություն ռադիոգան, Ֆրանսիայի նախարարին եմ հարցս ուզում ուղղել, տիկին նախարար կարծես թե դուք ձեր խոսքում նշեցիք, որ համաձայն չեք քննադատության հետ, որ Ֆրանսիան ակտիվ չի եղել այս ընթացքում կանգնելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողքին, այնուամենայնիվ Հայաստանի հանրության, ինչպես նաև իշխանությունների տարբեր շրջանակների կողմից քննադատություն կա, որ Արևմուտքը ինչպես միշտ ուշացավ, նույնիսկ անվտանգության խորհուրդը այս ընթացքում բանաձև չընդունեց պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներն իրենց անվտանգ ապրելու, ինչպես կարձագանքեք այս քննադատությանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին։ Ես հիշեցրի, որ Ֆրանսիան եղել է և մնում է մշտական և հուսալի բարեկամ Հայաստանի համար, որ մնում է և մնալու է այդպիսին։ Հիշեցրել եմ նաև թվարկելով այն ամենը, ինչ մենք արել ենք, որ գուցե մտահոգ եք եղել, փորձել եք հնարավորինս շատերի հավաքել այն սկզբունքների շուրջ, այն արժեքների շուրջ, որ մենք ենք պաշտպանում, բայց չեք կարողացել բավականաչափ ուժեր հավաքել մեր շուրջը։ Այդ ջանքերը շարունակում են արտահերթ լինել ունեցել մտության շարունակում են մեր ջանքերը գտնել նոր ճանապարհներ, ինչպես կարող ենք դասեր քաղել
ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկումներից մոտ 10 օր առաջ հեռանկարում ունենալով գուցե հնարավոր բանաձև եւ զգուշությամբ եմ արտահայտվել, բառերս ընտրելով, մենք փորձում ենք ջանում ենք պայման ստեղծել, որպեսզի բանաձև հնարավոր լինի ընդունել եւ միշտ շարունակում ենք այդ ուղղությամբ աշխատել։ Կարծում եմ, որ այդ առումով մեր տեսլականը նույնն է, որ կարող ենք փորձել մեր տեսլականին միավորել այլ անդամներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Ֆրանսիական դուք դվեք, հետո կտամ նաև դες կարճացի նավություն։ LCI հարցաստիկի նախարարին եմ ասացիք, որ Բաքվի հարցակումը տեղի ունեցել Մոսկվայի մեղսակից հայացքի ներքո ձեր կարծիքով ո՞րն է Ռուսաստանի պատասխանատվությունը, արդյոք պետք է դատապարտել Ռուսաստանին եւ եթե այո, ինչպես։ Exprimé sur la base de l'observation des faits qui conduit assez aisément à conclure que la Russie n'a pas respecté les obligations qui étaient les siennes au titre de l'accord de cessez-le-feu de 2020, soit été d'une passivité que je qualifierais de coupable, soit s'est même livré à d'autres activités qui seraient encore plus répréhensibles. Իսկապես մենք այդպես ենք արտահայտվել եւ կարծում ենք, որ Ռուսաստանը չի հարգել իր պարտավորությունները 2020-ի համաձայնության շրջանակներում։ Ռուսաստանը պիտի ապահովեր, որ հնարավոր լիներ քաղաքական լուծում ստանալ եւ լուծել անկախ հարցերը Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, դա իր պարտավորությունն է, նա իր պարտավորությունը չի կատարել։ Պոլիտիկոին I think I saw you today. France has been one of Armenia's most steadfast allies throughout this conflict. Are you concerned there's a lack of unity among member states? Je vais vous répondre en français. Ես ֆրանսերեն ձեզ կպատասխանեմ, եթե թույլ տաք, քիչ առաջ հիշեցրի այն բոլոր ջանքերը, որ մենք գործադրում ենք նաև Եվրամիության շրջանակներում, հիշեցրի, թե ինչ արդյունքների ենք կարողացել հասել, մասնավորապես այն առումով, որ Եվրամիության առաքելություն տեղակայվի Հայաստանում եւ դիտորդական կարևոր աշխատանք կատարի, այս աշխատանքը շարունակվում է, երեք Կիևում էի իմ բոլոր գործընկերների հետ, որովհետև 27 արտգործնախարարները այցելել էին 3 Ուկրաինա եւ առիթ ենք ունեցել խոսել նաեւ Հայաստանի մասին։ Կարծում եմ կարող եմ ասել, որ այն ողբերգական իրադարձությունները, որ տեղի ունեցան Լեռնային Ղարաբաղում, մի շարք մեր գործընկերների դրդում են փոխել իրենց դիրքորոշումը, իրենց տեսլականը այն հարցի շուրջ, թե ինչ է տեղի ունենում ավելի լայն Կովկասում եւ կարծում եմ, որ դա թույլ կտա գուցե մոտենալ այն միասնությանը, որ անհրաժեշտ է եվրոպացիների միջև, որ ավելի բազմաքանակ լինենք Հայաստանի կողքին եւ աջակցենք Հայաստանին, որպեսզի Հայաստանը կարողանա գտնել կամ վերագտնել արդար եւ կայուն երկարատև լուծում, որը հնարավորություն կտա բոլոր անկախ հարցերը Ադրբեջանի հետ կարգավորել։ Խոսեցի քիչ առաջ Պրագայի հանդիպման մասին, գուցե լինեն այլ հանդիպումներ, ամեն դեպքում մենք ցանկանում ենք, որ լինեն այլ հանդիպումներ եւ կարողանանք առաջ գնալ։ Ուրեմն վերջին հարցը Շնորհակալություն Նիկի Գոսյան, Ֆակտոր TV հարցազրույցում Ֆրանսիայի արտգործնախարարին։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ Երևանն ու Փարիզը պատրաստվում են պայմանագիր կնքել
դուք նշեցիք, որ Երևանում Փարիզը պատրաստում են պայմանագիր կնքել զինտեխնիկայի, ռազմատեխնիկայի փոխանցման հետ կապված, արդյոք հնարավոր է որոշակի մանրամասներ ներկայացնեք ժամանակը քրական առումով թե դրանք երբ կլինեն եւ Ֆրանսիայի համար կարևոր է, որ այդ համավերությունները խորացնելու համար Հայաստանը դադարեցնի համագործակցությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ։ L'accord de sécurité commune. Mais merci, je viens d'entendre la traduction. Merci. Ձեր հարցը նախարարին փոխանցեցի, որովհետև բոլոր հարցերը ինձ եք ուղղում եւ ոչ մի հարց չի ուղղում պարոն նախարարին, պարոն նախարարը կհամալրի իմ պատասխանը։ Այս պահին չեմ կարող շատ հստակեցումներ ասել, միանգամից ձեզ ասում եմ, բայց եթե մի փոքր փորձեմ ընդլայնել պատասխանը, կարող եմ ասել, որ արդեն մի շարք հարցեր համաձայնեցվել են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև, որոնք այդ հարցերի շուրջ առաջ ենք գնում եւ կա մի երկրորդ կատեգորիա, եթե կարող եմ այսպես արտահայտվել, որ Հայաստանի հետ կարող ենք անել, որ դիտարկում ենք, բացի նրանից ինչի շուրջ արդեն համաձայնության եկել ենք։ Մենք բնականաբար այս բնակավարում երկու կողմից էլ շատ լուրջ պատասխանատվությամբ ենք գործում, որպեսզի չառաջացնենք էսկալացիաներ, գիտակցելով, որ Հայաստանի կողքին կա Երևան, որը անընդհատ թշնամական գործողություններ է իրականացնում։ Շնորհակալություն Տիկին նախարար, որ որոշեցիք ինձ եւս ներգրավել պատասխան, բայց որքան հասկանում եք մեր գործընկերները երկու տարբերակ կա, երկու շտեմի ժամանակ նախ ձեզ է շատ սիրում եւ այդքան հաճախ չեն տեսնում Հայաստանում եւ ուզում են առիթ օգտագործել եւ երկրորդ ինձ ընդհանրապես չեն սիրում կայացնում երկուսն էլ կա եւ իրականում անդրադառնալով հարցին կարծում եմ Տիկին նախարարը ավելի քան սպառիչ պատասխան տվեց հարցի առաջին մասին եւ չեմ պատկերացնում թե դուք ավելի մանրամասն ինչ պատասխան եք ակնկալում խոսքը Հայաստանի պաշտպանական կարողությունների աջակցելու մասին Հայաստանով սահմանափակվել եւ հարցի երկրորդ հատվածը, որոնք վստահեցնում որ մեր գործընկերները երբևէ այդպիսի պահանջ կամ հարցադրում նույնիսկ մեր առջև չեն